Yığılmışız boğaza biz bu danışıklardan. Բանակցությունները հասել են Իլհամ Ալիևի կողորտին, սա իրիս խոստովանությունն է։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների եւ միջնորդների Ժնևում կայանալիք հանդիպման մասին խոսելով, Ադրբեջանի նախագահը դեռ շարունակում է իմիտացիան, թե իր երկիրը դեմ չէ բանակցություններին, բայց հաջորդ իսկ նախադասությամբ ցույց է դնում այն, ինչ կա իրականում։ O kadar mənasız görüş olub. Aynkan şat animast handipumlar en yeğil ays 28 tarum. Mekov aveli mekov pakas. Çem uzum asel te araçika handipum hamarum em animast. Voc, menk uzum enk vor ayn imast unene. İlham Aliyev'e dժգոհում է, թե հոգնել է պատասխանել F-16-երի մասին հարցերին եւ առաջին անգամ ասում է, որ թուրքական այդ կործանիչները մնացել են Ադրբեջանում իրեն աջակցելու համար, բայց իբր այդ աջակցությունը միայն բարոյական է։ Առայժմ Gedin açın da peykiniz var da. Arbanyakner unek batsek nayek inch en anum F-16-ere. Mer turk yeghpayneri drank thoghel en aystegh baroyakan ajaktsyan hamar. Yev yete mer dem lini inch vor artakin agressiya, nran ktesten F-16-ere. Ադրբեջանը շարունակում է արժեզրկել ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափը դրա անդամներին մեղադրելով հայամետ լինելու, հայերին զինելու մեջ։ Իլհամ Ալիևը եւ Ռեջեփ Էրդողանն ամեն ջանք գործադրում են բանակցային նոր ձևաչափ ստեղծելու եւ Թուրքիային դրա մեջ խցկելու համար։ Մի կողմից հրադադարի մասին են պայմանավորվում, մյուս կողմից դրանց զենք են ուղարկում։ Այս ուղերձում եւս Իլհամ Ալիևն ասում է, որ Հայաստանի տանկերը եւ մյուս զինատեսակները չեն սպառվում եւ հնչում է արդեն ավանդական հարցը։ Ինտերնետը գիրել բոլար, բաց։ Ինտերնետը բացեք, նայեք այդ զենքերի գները եւ հարցրեք։ Հարդան դու փուլ։ Հարդան։ Որտեղից այդ փողը, որտեղից այդ աղքատ երկրին։ Ադրբեջանի նախագահին մտահոգում է, որ այս սպառազինությունը Հայաստանը ձեռք է բերում Ռուսաստանից։ Մեկ շաբաթ առաջ սրա համար բացատրություն ու պարզաբանում էր պահանջում Մոսկվայից։ Հիմա խուսափում է նույնիսկ ուղիղ ասել Ռուսաստան բառը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։